Բարև ձեզ, իմ շատ սիրելի հետևորդներ, ինչպես եք, ասեմ, որ շատ նորից եմ կրկնում, շատ ուրախ եմ, կրկին անգամ, որ միասին ենք, որ աշխատում ենք միասին, սիրելիներս, այսօր պատրաստելու ենք մենք շատ համեղ ձուկ, բերել են ինձ կենթանի ձուկ, երեխաներս, ահա տեսեք, պատրաստելու ենք շատ համեղ, ես հիմա կմաքրեմ մարագարակ, այս դանակով հատուկ նախատեսված ձկան համար և կպատրաստենք միասին։ Ահա հեռացրել ենք թեփուկները, ժողովուրդյան, մինչև թորը բացելը, այսպես սառը ջրի տակ, հակառակ ուղղությամբ, դանակով այսպես, հակառակ ուղղությամբ, այս անգամ պետք է այսպես հերենք, որպիսի միջի լոծը ամբողջովին դուրս գա, այսպես, որտեղ էլ որ թեփա վրիպել ենք մնացելա, պետք է ուշադիր այսպես նայեմ, որպիսի չմնա թեփուկներ, ահա, նայեք ինչքան է դուրս գալիս, այսպես, մաքրում ենք ակուրատի, մաքուր, այսպես, որպիսի, այստեղ թեփա մնացել, վերջ, հիմա փորը կբացենք, կհեռացնենք աղիները, այսպես, որպիսի փորը հեշտ մաքրենք, այսա կտեսնեք ինչ եմ անում ժողովրդյան, դոպ է հեռացնեմ ամբողջ աղիները, այսպես, այսպես լավ մաքրում ենք, ականջները կհեռացնեմ, այսպես խրիկը, ահա ժողովուրդյան փորը թափելուց հետո, մաքրելուց հետո, վերջ մենք այսպիսի սուր անկյուններով գտալ, ճաշի գտալ է սովորական, այսպես լավ մաքրում ենք փորի մեջը, որպիսի ոչ մի բան չմնա այստեղ, պետք է լավ մաքրենք, չգիտեմ ձեզ երևում է թե չէ, այսպես գտալի օգնությամբ մաքրում ենք ձկան մեջը, փորը, որ ոչ մի բան չմնա, որպիսի շատ մաքուր լինի, դուտը, ահոս կնցրեմ, հիմա ինչ եմ անում, հիմա ինչ եմ ուզում ձեզ ծույստամ, ժողովուրդյան, այստեղ կա այսպիսի, այսպիսի ծույստամ ձեզ տեսեք, այսա, երևումա ձեզ, չգիտեմ, այսպիսի ատամ կա, սա անպայման պետք է հեռացնենք, սա ձկան ծամող ատամն է, այսպես դանակով տակից սեղմում ենք, այսպես, ինքը դուրս ա գալիս, խնդրեմ, տեսեք, դուրս հանեցի, հես ատամը, հիմա մաքրելուց հետո, նորից հակառակ ուղությամբ այսպես կքերենք ձուկը, արդեն կարող ենք պատրաստել, շատ մաքուր ձուկ ունենք մաքրված, տեսեք լորձ չկա, ոչ մի բան չկա, շատ մաքուր արդեն, հետո մահանում ենք և սկսում ենք պատրաստել, ահա ձուկը պատրաստելու համար մեզ հարկավոր է իհարկե ձուկ, կարտոֆիլ, սող,
համեմ եւ սամիտ, պղպեղ, լոլիկ, կարմիր աղացած, պղպեղ, սև պղպեղ աղացած, չորացրած ռեհան, դափնու տերև, աղ եւ իհարկե տոմատի մածուկ։ Կտրատում ենք ձուկը։ Այսպես կոմենտարիաներում կիսվեք ինձ հետ մեկնաբանություններում, թե ովքեր են սիրում ձուկ եւ ձկան, որ մասնեք սիրուն շատ։ Տեսեք, ինչ լավ կտրվում է ժողովուրդը։ Ահա հիմա ինչ ենք անում։ Հիմա կվերցնեմ ես չորացած մի փոքր ռեհան, այսպես կլցնեմ կաղկայի տակն, ասեմ, որ ձկան հետ շատ համեղա ռեհանը։ Ուրեմ այստեղ կկտրատեմ մեկ պոմիդոր, լոլիկ, այսպես, ահա կկտրատեմ սոխը, այսպես, ընդհանրապես ես անում եմ շրջանակներով, բայց քանի որ սոխը նոր է, նոր սոխ է եկել, մեջտեղում փայտի նման է, դրա համար կտրել եմ, որպեսզի մեջից կարողանամ հեռացնել։ Հիմա լոլիկը կշարենք կաթսայի տակը, ինչպես տեսնում եք, արդեն ռեհանը այստեղ ես գցել եմ, այսպես, ահա, պոմիդորը շարում եմ կաթսայի տակը, մի փոքր սոխ եմ լցնելու, ահա, ահա այստեղ կավելացնեմ պղպեղ կտրատած եւ կշարեմ ձուկը։ Ահա, ինչպես տեսնում եք, հեռացրել եմ լողակը, ձկան պոչի։ Հիմա ինչ ենք անելու։ Ահա, այստեղ ավելացնում եմ ձկան վրա աղ, այսպես, ավելացնելու եմ կարմիր աղացած պղպեղը, այստեղ կավելացնենք սև պղպեղը, կանեմ չորացրած ռեհան, ասեցի, որ ձուկը ռեհան շատ է սիրում, այսպես, ավելացնելու եմ սոխը, պղպեղը, կտրատած, այսպես, կավելացնեմ կարտոֆիլները, այսպես, այսպես, ժողովուրդ ջան, ասեմ, որ շատ համեղ ձուկ է ստացվում, այսպես, պատրաստեք, փորձեք, հուսով եմ դուրներդ կգա, ահա, այսպես, պոմիդորը կշարեմ երեսին, այստեղ կավելացնեմ մեկ դափնու տերև, շատ պետք չի ավելացնել, այստեղ կդնեմ կանաչի, կանաչին ասեմ, որ սամիտ եւ համեմ է, ես չեմ կտրելու, այսպես եմ անելու ուղակի եւ դնելու եմ, ահա, միջ ուղել ռեհան կաթարմ, խնդրեմ, ահա, ամանի մեջ կավելացնեմ տոմատի մածուկ, վրան կավելացնեմ ջուր, այսպես կբացեմ ջրով տոմատի մածուկը, ասեմ, որ ես, ժողովուրդ ջան, ևս մեկ գդալ ավելացրել էի, չեմ նկարել, մոռացել եմ նկարեմ, կնոպկան անջատված է եղել, ստացվեց, որ երկու գդալ ճաշի, այսպես կլցնենք վրան, տեսեք, թե ինչքան է ջուրը, պետք չի սրանից ավել լինի, վրան կդնեմ
ապսե, այ այսպես, եւ կդնեմ գազօջախին եփվելու։ Ահա կացան, դրեցինք գազօջախին եւ կփակենք այ այսպես, կսպասենք մինչ կերա։ Ահա ժողովուրդյան երած ձուկը։ Հիմա ինչ ենք անում, անպայման նորից աղի համը նայում ենք, որպեսզի տեսնենք։ Շատ տեղը տեղին է եղել աղի համը։ Ահա տեսնում եք, այսպես շատ համով է լինում, պատրաստեք եւ փորձեք։ Կփակենք բերանը եւ կդնենք մինչեւ երփվելը։ Ահա ժողովուրդ ջան, ինչպես տեսնում եք, պատրաստ է ձուկը։ Ասեմ, որ շատ լավ եփվել է եւ կարտոֆիլը եւ ձուկը շատ անուշ բուրում է։ Այսօր այսքանը, ձեզ հետ էր համեղ խոհանոցը։ Ստեսություն։